Նախադպրոցական տարիքում երեխաները շատ հեշտությամբ եւ արագորեն ձեռք են բերում նոր գիտելիքներ, կարողություններ եւ հմտություններ։ Բայց ներկայում երեխայի հաղորդակցական զարգացումը տագնապալի է։ Հեռուստացույցը եւ համակարգիչը համակարգչային տարբեր խաղեր սկսեցին փոխարինել հաղորդակցական եւ խաղային գործունեությանը։ Երեխաները դադարում են շփվել ոչ միայն մեծահասակների, այլև միմյանց հետ։ Միայն կենթանի շփումը հարստացնում է երեխաների կյանքը։ Մենք չպետք է մոռանանք դրա մասին։ Շատ երեխաների մոտ խոսքի հաղորդակցական ֆունկցիան խանգարվում է։ Նման երեխաները ունեն վատ հիշողություն, անկայուն ուշադրություն, երեխան արագ հոգնում է։ Նրա ճանաչողական գործունեությունը բավարար չափով չի զարգանում։ Խոսքի քերականական կառուցվածքը խանգարվում է։ Նախադպրոցական տարիքում դա արտահայտվում է ամաչկոտությամբ, կոշտությամբ, նրանք միշտ չէ, որ կարողանում են ճիշտ ձևակերպել իրենց մտքերը, ճիշտ պատասխանել հարցերին, չեն կարողանում ճիշտ հարցեր ձևակերպել։ Երեխաները դժվարանում են կապ հաստատել ինչպես մեծահասակների, այնպես էլ հասակակիցների հետ։ Այսօր իմ մտածող փոքրիկները կփորձեն իրենց մտքերը արտահայտել առանց կաշկանդվելու, փորձելով կոտրել կարծրատիպերը։ Սուս գիտես, հիմա ավելի շատ տեսնում եմ, որ երեխաները ոչ թե բակում են ակտիվ խաղեր խաղում, այլ հեռախոսով են զբաղվում, հեռուստացույց են ավելի շատ սիրում դիտել։ Այո, օրինակ դու ո՞ր տեսակին ես պատկանում, սիրում ես հեռուստացույց դիտել, թե ավելի շատ սիրում ես բակում խաղալ։ Ախպերաչս հետ ու քորաչս հետ խաղում։ Օրինակ ինչ խաղ եք խաղում։ Բախկոցի, մամա երեխա, ես տարբեր խաղ եք։ Ո՞վ է լինում մաման, ո՞վ է լինում երեխան։ Իմ ախպերը Ալենը, մաման էլ Զիանան է լինում։ Ճաշտասակում, բանան, գնում է խանում, բաներ է առնում։ Բակային խաղերը ես շատ եմ սիրում, բակում երեխաների հետ խաղում են ֆուտբոլ, բասկետբոլ, ամեն ինչ։ Պահմտոցի, բռնոցի, բախկոց, գնդակ, բալևոլ, պարան են քաշում, պարանի վրով թռնում են, գնդակ են գդորում, բակում գնդակ համ խաղալիք համ կրակ, ընտենց կրակ մտածում, ընտենց ավտոյ վրում եմ, գնում եմ, գնում եմ, գնում եմ, գնում եմ, ընտենց կսում եմ, գնում եմ վերևով։ Անդրանիկ, օրինակ հեռախոսով երբևէ մուլտիկ չես նայում։ Նայում եմ։ Ինչ մուլտիկներ ես նայում։ Կանաչ մարդ եմ նայում։ Ինչ է անում կանաչ մարդը, Անդրանիկ։ Լստ կտեն։ Դա քեզ դուր է գալիս, որ կանաչ մարդը այդպես է անում։ Հա, ես էլ եմ հեսա դառնում։ Հեսա ես կանաչ մարդ դառնամ, ես կսիրի կանաչ մարդը։ Ամ ես դազա սամակատ ունեմ։ Մեն ոտս դնում եմ, մեն ոտս գերինը քշում եմ։ Ինչ ես սեր անուշավան։ Սերը զգացողություն։ Այսինքն տատիկին սիրել, մայրիկին սիրել, հայրիկին սիրել, պապիկին սիրել։ Համա գագուլիկի քուր, գագուլիկի քուրիկը արդեն ծնվել է, ամնա Կարինկայա։ Համա գագուլիկի պապիկյանը, գագո պապիա, բանը գագուլիկին, գագուլիկա։ Աննա։ Երբ ես քեզ ավելի երջանիկ զգում։ Եվ որ տեսնում եմ, որ ընկերներս բոլորը հավաքված ինձ են կանչում ծնունդիս։ Տատիկն է գալի, պապիկն է գալի, դրա համար եմ ուրախանում։ Աղբյուրս։ Օրինակ ինչ գեղեցիկ ոտարնավոր կնվիրես քո եղբորը։ Մոլորակ։ Դե նվիրիր եղբորը մոլորակը, եթե դու երջանկանում ես իր ներկայությունից, ուրեմն քո ցանկությամբ նվիրիր եղբորդ այդ նանաստեղծությունը։ Մոլորակն այս մեր միակն է, միակ տունը իմ ես քո, դարալույսը արեգակն է, ու ջերմություն ճառագո, թող ջերմակն այս ձմեռները, հաչե սրտերը սարձը, խաղաղություն աշխարհի, մոլորակն ու բազմագույն, ժպիր մանկակ աչքերին, լույսը բաց է, բարություն։ Անդրանիկ, ինչ երգեր ես նախընտրում լսել։ Առապած է, իմանուն ես, իմանուն ես, իմանուն ես,
Ես պապա ունեմ, ես իրան սիրում եմ, մամա։ Հիմա բանը, մեր տունը դրսիկող, դրսի մոտը պատրեն շար ու կուխնային սարք է դրսում, դրա քմում եմ։ Ինչից ես տխրում հիմնականում։ Տխուր պայրից, օրինակ ֆիլմերում տխուր պայրից, այնպես ասենք, որ ինչ-որ մեկ մեր տնից անդամներից ինչ-որ մեկը իրեն վատ է զգում, տխրում եմ։ Երբևէ բարկացել ես։ Այո։ Որն է եղել պատճառը։ Որ ընկերոջս ասում է, խաղում ենք սա, նա ասում է, որ խաղում ենք պանտոցի, ես ասում եմ, խաղում ենք ֆուտբոլ։ Ո՞վ հաղթեց։ Իհարկե ես։ Ֆուտբոլ էլ խաղացինք, ես էլ նրան 5-1 հաշվով գրեցի։ Քյանայի վրա հավորոդեմ ինք ամբողջը գալիս այն դրա խփում։ Ինչու է քեզ խփում Յանան Սուր։ Որովհետև միշտ որ ես հերոխոսում նա գալիս այն հերոխոսը վերցնում։ Կարա բանով ես որ մաման չկար, բանը ես ինտեղն էի, քնաստեղ ես հելել էի, սենց հետեկա բանը ընկա, հետո պապան հելավ ինձ հանեց։ Եթե շունիկ ունենա իրանում ինչ կդնեիր կամ ունես։ Ռեքս չունեմ, բայց ռեքս կդնեի։ Ռեքսը հավանաբար տղա է։ Տղա է, ման է։ Ինչու։ Որովհետև է տանն ինձ դուր է գալի։ Որ շունիկ ունենաս, անուն ինչ կդնես։ Կդնեմ շունիկ։ Աղջիկ կլինի շունիկը, թե տղա։ Տղա։ Ես գնում եմ ուրիշ տեղ։ Գնում եմ Գևանց քաղաքի մոտ, հերու եմ գնում, ընդ շունիկա։ Տատիկս է մեջ, այսքան շունիկ ունի անատատին է այսքան։ Այդ շունիկը ոսկոր եմ տալ իրան։ Ում ես ավելի շատ նման։ Քերոս։ Բնավորությամբ թե արտաքնապես։ Արտաքնապես։ Իսկ բնավորությամբ ում ես ավելի շատ նման։ Հորս։ Պապայն։ Արտաքնապես թե բնավորությամբ։ Ամենավորությամբ։ Երկուսը։ Արտաքնապես ավելի շատ ում ես նման, մայրիկին թե հայրիկին։ Մայրիկին։ Իսկ բնավորությամբ։ Հայրիկին։ Հայրիկի։ Ինչու՞։ Ուզում ես։ Ուզում ես հայրիկին նման լինես։ Հա։ Ըստ քեզ ի՞նչ է կարոտը։ Կարոտը զգացողությունը, ասենք, եթե դու քաղաքից հեռանում ես, կարոտում ես քո բնակավայրը, տուն։ Ասենք, եթե դու գնում ես ինչ-որ ուրիշ երկիր, միշտ էլ կարոտես քո Հայաստանը։ Ինչ ես շատ սիրում ուտել, Անդրանիկ։ Ուտել։ Չայ։ Չես։ Սոկ, հա։ Չի, հա։ Սառուտ, ջուրիկ, հա։ Սուպերհերո։ Ուզում եմ ակնեմ, հա, ուզում եմ ուտեմ, իմ ուզան, իմ կանդա, չիպուկ։ Որ մեծանաս ինչ ես դարնալու։ Դարնալու եմ կարոտ մորդ։ Այսօրվա համար այսքանը, չենք մոռանում, որ մեր գլխավոր հովանավորը Երևան Պարկն է։